Կապված այդ մեր հայկական պատմական ուշարձաններ հետ, այդ տարածքը, որ այսօր նորից անցավ Ադրբեջանի տիրապետության տակ, այդ պատմական Հայաստանի երկու նահանգներն են՝ Սյունիք և Արցախ։ Քաշաթաղի շրջանի կեսը մտնում էր պատմական Սյունիք, կեսը պատմական Արցախ։ Եվ այդ տարածքում մինչև վերջերս ազատագրումից հետո մենք մոտ 30-40 եկեղեցի ենք գտել, կային եւ այտիններ եւ անհատերը, որ հայտնաբերվեցին, եւ հարյուրավոր խաչքարեր, հայկական գերեզմանոցներ։ Ճիշտ է, տարածքները 18-րդ դարի կեսից էին հայաթափվել, բայց ամեն դեպքում քրդերը այդքան չէին ապրել, իհարկե ավերածություններ եղել էին հիմնականում խորհրդային տարիներին։ Մի անգամ վաճառի ծառ գյուղում դպրոցը, որ թուրքերը կառուցել են, այդ դպրոցի պատերի մեջ 100-ից ավելի հայկական այդ խաչքարերի, տապանաքարերի բեկորներ կան, արձանագրություններ կան, այդ խաչերը քանդակած, պատկերները եւ այլն։ Իսկ ինչ վերաբերում այդ անտառներում հայկական այդ նախկին պատմական գյուղերն են, որոնք հետագայում լքվել են, դատարկվել են, հարյուրավոր խաչքարեր, տապանաքարեր մինչև հիմա պահպանվում են։ Այնտեղ կա օրինակ Գրիգոր Իշխանյանի իշխանորդու խաչքարը, որ 11-րդ դարի խաչքարը պահպանվել էր։ Մենք այդ ամբողջը տեսել, լուսանկարել, փաստագրել ենք։ Եվ այս ամբողջը նորից մենք այսօր անցնել ենք թուրքերին եւ ասում ենք, դա Ադրբեջանն է, դա Ադրբեջան չէ, դա Հայաստանն է բուն։ Եվ մենք պարտավոր ենք ազգովի տեր կանգնել դրան։ Այսօր եկել ենք ՄԱԿ-ին, որ դա ՄԱԿ-ի խնդիրն է, ճիշտ է դա իր։ Բայց նաեւ մենք այս 20-30 հոգով չպետք է գանք այստեղ, պետք է գանք 20-30 հազար ու պահանջատեր դառնանք։ Հաշվարկել եք, քանի մշակութային կոթող եկեղեցի է անցել Ադրբեջանի վերահսկողության տակ, կարծեմ Արցախի մշակույթի նախարարությանը այդ թվերը հրապարակել էր, եւ ինչքանն են արդեն քանդվել, որովհետեւ տեսանյութեր կան։ Քանդվել այդպես ոչ մեկ չի կարող ասել, որովհետեւ ոչ մեկ մեզ թույլ չի տալիս տեղափոխվենք այնտեղ, գնանք տեսնենք ինչ կան այդ քանդվել։ Բայց հրապարակած տեսանյութեր։ Հրապարակված, օրինակ ասում եմ, իմ աշկի ես փաստում եմ, ասեցի կանաչ ժամը Ջաբրայելի եկեղ մեխակավանը, հա, Ջաբրայելի այդ եկեղեցին, որ ընդհանրապես հիմնատակ է ավերվել։ Ես դրա լուսանկար ասենք 20-ին էի արել, չէ, 20-ին հունվարի 28-ին, երբ մենք գնացինք այդ տարածքում բանակորվա կապակցությամբ, այդ եկեղեցին լուսանկարել եմ, երկներ զինվորները այնտեղ աղոտկի են եկել, եւ այդ եկեղեցը տեսօր այսպես հիմքեր են մնացել, ուրիշ բան չի մնացել։ Եթե գործերի նախարարության խնդիրը ո՞րն է այստեղ։ Արտաքին գործերի նախարարության խնդիրը ես վերջերս Դավիթ Բաբայանը էստեղ էր եւ ինքը անդրադարձավ այդ հարցին, ես էլ եմ մասնակից եղել այդ շնորհանդեսին, ճանաչելով Դավիթ Բաբայանին, գիտեմ ինքը շատ է մտահոգ եւ այդ հարցերը քննարկում էր դեռ մինչեւ ես պատերազմն էլ, ինքը զբաղվում էր այդ տարածքով, բայց ինչ վերաբերում է այսօր միջազգային կառույցների խնդիրն է, Դավիթ Բաբայանի խնդիրը, որ հարցը բարձրացնում միջազգային կառույցներին, իսկ Հայաստանի արտաքին գործերի նախարարության, արտաքին գործերի նախարարության խնդիրն է, որ հարցը բարձրացնեն, հարցը չքնեն, անթատ պետք է այդ մասին մտահոգվեն, անթատ բարձրացնեն այդ հարցը։ Հիմա Ադրբեջանը փորձում է հայկական մշակույթի հետքերը վերացնել, եւ ալբանական է արդեն մեր կոթողների եւ մշակութային այլ արժեքներ անվանում, սրան ինչպես է կվերաբերվում։ Դա է սխալ։ Ադրբեջանը ընդհանրապես Թուրքիայի, Ադրբեջանի դա իրենց սովորական ձեռագիրն է, իրենք միշտ է ցանկացել են ամեն ինչ տիրապետել։ Դեռ խորհրդային տարիներին Զիա Բունյատով պատմաբան կա իբր թուրք ադրբեջանցի, ռուսերեն էլ կա իրագիրքը, որտեղ էլի այդ Արցախի ոչ պատմական ուշարձաները, սկսած Դադիվանքը, Գանձասարի եկեղեցին, Ամարասը, Ծիտեռնավանքը, այդ ամբողջ ինքը համարում էր ալբանական։ Այն ժամանակ, դեռ սովետական տարիներին, եւ այդ ժամանակ մեր իշխանությունները, մեր պատմաբանները հրեշ չեն արել, որովը մեկ էլ դրա դեմ առնելու։ Այսօր էլ նույն բանը կրկնվում, եւ նրանք արդեն այնքան են լկտիացել, որ իրավունք են իրանց վերապահում, ասում են, օրինակ ամբողջ մի արձանագրություն եկեղեցի պատի վրա, ասում է, «Ես երեք եք դուք քանդակել»։ Բացել եք մեր ալբանական եկեղեցի, բայց ի՞նչ ալբանական եկեղեցի մասին է խոսքը։ Ալբանացիները, այդ աղվան կոչվողները ապրել են միջի 10-րդ դար, վերացել գնացել են, իսկ այդ եկեղեցիների մեծ մասը 18-րդ դարի եկեղեցի են, 12, 13, 14, 15, այդ դարերում ալբանացի չկար այդտեղ, հայեր էին ապրում։
Անունացկանում կներկայանեք։ Հետապրտույա։ Ֆոտո նկարիչ։ Ես Քաշաթաղի շրջանային թերթի գլխավոր խմբագիրն եմ, մեր անթերթի գլխավոր խմբագիր։ Այդ ուշարձանները, լուսանկարները հետևել համար կարող եք Facebook-ում հայերեն գրեք մերան եւ կտեսնեք ինչքան ուշարձանների լուսանկարներ կան այդ մեր տարածքի պատմական ուշարձանների վերաբերյալ։